Բարև ձեզ։ Առաջին լրատվականի եթերում դիսկուրսն է, որը իրականացվում է բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Մի քանի օրից Հայաստանում կմեկնարկեն 5-րդ համահայկական խաղերը եւ մի քանի հազար սփյուռքահայեր աշխարհի տասնյակ քաղաքներից կժամանեն Հայաստան։ Ընդհանրապես վերջին շրջանում համահայկական միջոցառումները դարձել են բավական հաճախակի։ Հայաստանում հավաքվում են աշխարհի հայ բանկիրները, աշխարհի հայ իրավաբանները, հայ լրագրողները։ Բացի այդ հավաքների զբոսաշրջային էֆեկտից, ուրիշ ինչ շոշափելի եւ առարգայական արդյունքներ են լինում Հայաստանի համար եւ ընդհանրապես Հայաստան-Սփյուռք փոխհարաբերության ընթացքում ինչ արդյունքներ են արձանագրվել Հայաստանի համար պետականության կայացման գործընթացում։ Այդ մասին խոսելու համար այսօր ստուդիային հրավիրել Համազասպ Դանիելյանին, քաղաքագիտության թեկնածու ԵՊՀ դասախոս, եւ դոկտոր Ասպետ Գոչիկյանին, քաղաքականության եւ միջազգային հարաբերությունների դասախոս Բոստոնի Բենթլիի համալսարանից։ Եթե Սփյուռքի փողերով այս կառուցվում, սարքվում, ոտքի կանգնում, ինչի ձայն չունեն, իհարկե ձայն ունեն։ Սփյուռքը մեր համար ոնց որ սենց կթուկով է, էլի անսահմանափակ կթում ենք, պարազիտի հոգեբանությունը այտենց պիտի չլինի։ Երկին գործերին գուցե այդքան էական չի, բայց արտաքին ու համահայկական խնդիրներում պարզ։ Հիմա Սփյուռքում հայությունը ավելի շատ է, քան թե Հայաստանի ներսում։ Մեր երկրի կայացման համար շատ գլխավոր դեր է խաղում մեր Սփյուռքի եւ ֆինանսապես եւ ընդհանուր մեր կայացման, Հայաստանի շենացման գործում։ Ունենք Սփյուռքի նախարարություն, որը ես գում եմ, որ այս վերջի տարիներին բավականին գործ են անում եւ արդյունքներն են շոշափելի։ Սփյուռքի թեկուզի մեծահարուստներ, որ կան Հայաստանի ինչ-որ մի բարենարություններ անցկացնելու, ասենք դրա շատ թեթև մի քանի տոկոսն ամենը երևում, մեծ մասը չի երևում, Հայաստան չի արտահայտում։ Կառավարությունը միշտ չէ, որ հաշվի առնում։ Կառավարությունը կարոտ է փոխին, փոխտան, փորձել է փոխին։ Սփյուռքի հետ ես հույսերը կապում են անատները, ինչ-որ ծրագրի են ներկայացնում, և Տարստոյին ասել է, տակակների վերջին անգրվանը հայրենասիրությունն է, ժողովրդին կողոպտում են, թալանում են, բայց միշտ հանդես են գալիս ժողովրդի անունից և հայրենասիրել գլխարկ են դնում ես գլխի վրա։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու հրավերն ընդունելու համար։ Ասպետ, Հայաստանը արդեն 20 տարի անկախ պետություն է եւ այդ պետականության արշալույսին, այսպես ասած, բավական մեծ հույսեր կային Սփյուռքի հետ կապված, Սփյուռքի պոտենցիալի հետ կապված։ Համընդհանուր գիտակցում կար եւ նաեւ ակնկալիք, որ Սփյուռքի օժանդակությունը շատ մեծ եւ առարկայական է լինելու։ Ձեր կարծիքով արդյոք արդարացան այդ սպասումները եւ արդյոք 20-ամյա այս պետականության ընթացքում մենք ինչքանով կարողացանք իրացնել Սփյուռքի պոտենցիալը։ Իմ կարծիքով սպասվածը Սփյուռքեն շատ ավելի էր, քան ինչ որ իսկականն էր։ Այսինքն երկուստեք կար շատ մեծ յուֆորիա, շատ մեծ, ասենք, թերակնահատում կամ քերակնահատում իրար պոտենցիալներ են։ Եվ այդ պատճառով երկուստեք շատ, իմ կարծիքով, մանավանդ առաջի տասնամյակին եւ քիչ մնալ ավելի անդին, կամ թեկուզ մինչեւ ներկայիս, կան տակավին դժվար հասկացողության գետեր։ Ճիշտ է, Սփյուռքը ունի պոտենցիալ, ունի կարողականություն, որ պետք է օգտագործվի եւ կարելի է օգտագործել Հայաստանի համար, բայց նաեւ մի կողմեն երկուստեք հարաբերություն, ասես միակողմանի հարաբերություն չէ, այն իմաստով, որ Հայաստանը կարողա ունենալ պոտենցիալ, կարողա ունենալ կարողականություն, որպեսզի օժանդակի Սփյուռքին տարբեր բնակավարներում մեջ։ Այս հարցով, եթե նայենք, որպես եկող անցնող 20 տարիներու ընթացքին, շատ իրագործումներ կատարված են, շատ, այն իմաստով, որ այն բատնեշը կամ այն, ասենք, ապակյա բատնեշը, որ գոյություն ուներ Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ, իրար չհասկացողության, այսինքն չգիտնալու, որ սփյուռքահայը ինչ է, կամ չգիտնալու, որ Սփյուռքի կողմեն հայաստանցին ինչ է, իմ կարծիքով սա արդեն ոնց որ բավական կարելի եղած է մեղմացնել կամ ավելի ծանոթացնել։ Եվ ինչպես նշեցիք, տարբեր միջոցառումներով պատճառված շփումի արդյունք որպես այսօր շատ ավելի հասկացողություն կա, որ ինչս էլ է Սփյուռք կամ ինչս էլ է սփյուռքահայ, բայց նաև ինչս էլ է Հայաստան կամ հայաստանցի։ Կան դակավին ստերեոտիպեր, կան դակավին, ասենք, այսպես ասված, ավանդական մտածելակերպ կամ ավանդական մոտեցում, որ հասկանալու համար, թե ինչս էլ են այս մեկերը, բայց աշխատանքը շատ ավելի է, քան կսպասենք, եւ այն ուժականությունը, այն կարողականությունը, որ կարելի է օգտագործել, չի օգտագործվի, եւ հանցանքի հարց չէ այս մեկը, այսինքն պետք չէ փնտրենք, որու հանցանքն է։ Հանցանքի հարց չկա, պարզապես այդ կարողականությունը օգտագործելու կարողականության պակասն է։
կամ հասկացողության, որ գկա իմ կարծիքով ընդհանրապես հասկացողության է, եւ նաեւ ընդհանուր այն իրականության են, որ դարբեր, այսպես ասած, կենթանիներ են։ Այո, խոսենք հայ են, բայց այսպես այսօր խոսելով, ինչպես էլ է Ամերիկա հայ, ինչպես էլ է Ֆրանսա հայ, կամ Լիբանանա հայ, եւ ինչպես էլ է Հայաստանցի հայ, թեգուս Հայաստանի մեջ հայ, հա, դարբեր շրջաններում մեջ, շատ մեծ, ասենք, մարդահրավեր է, որպեսզի իրար հասկանանք։ Եվ մեր խնդիրը միշտ այն է, որ մենք կփորձենք ամեն ինչ բարձրացնել։ Սփյուռքահայ, գա Սփյուռքահայ եւ գա Հայաստանցի, բայց միանա չէ, գան Սփյուռքահայեր եւ գան Հայաստանցիներ։ Համամիտ է կարծիք այդ կարծիքին, որ Հայաստանը հասկացել է ինչ է Սփյուռք, Սփյուռքը հասկացել է ինչ է Հայաստան, արդյոք կա այդ փոխհմբռնումը արդեն, եւ եթե նույնիսկ այդ իրավիճակը արդեն կա, արդյոք 20 տարին շատ երկար ժամանակ չէր, որպեսզի մենք ընդհանրապես արձանագրենք այդ փոխադարձ հասկացվածության փաստը։ Եթե թույլ կտեք, ես կսեմ նախորդ հարցին իմ տեսանկյունի ներկայացնելուց, որտեղ մի քիչ տարբերվում է, եւ հետո կկապեմ երկրորդ հարցին։ Իմ կարծիքով, երբ որ ասացիք, որ անկախություն սկզբնավորումից ի վեր Հայաստանը մեծ հույսեր էր կապում Սփյուռքի հետ, ես չեմ կիսում այդ տեսակետը։ Ես կարծում եմ, որ Սփյուռքի կարևորությունը, այդ թվում նաև Հայաստանում եւ Հայաստանի խնդիրները լուծելու առումով աստիճանաբար աճեց, եւ դա կապված էր թե Հայաստանի աճող խնդիրները, եւ թեև նրա հենց այն հանգամանքի հետ, որ Հայաստանը առավել և Հայաստանի ղեկավարները ավելի հստակորեն սկսեցին պատկերացնել մարտահրավերները և նաև Սփյուռքի հնարավորությունները, կամ գոնե այդ հնարավորությունների մասին խոսելը որպես որոշ խնդիրների լուծում։ Կարծում եմ, որ այո, որոշ առումով մենք Հայաստանը և Սփյուռքը ավելի հստակ է պատկերացնում, որտև սկզբի շրջանում շատ ավելի ռոմանտիկ էին փոխադարձ պատկերացումները, հիմա ավելի իրատեսական։ Եվ դրա հետ կա նաև միասին նաև փոխադարձ հիասթափության տարը որոշ առումով, բայց դա կոպիտ ասած հարաբերությունների աճի ցուցանիշ է, որ ավելի հստակ են պատկերացնում, թե որտեղ սկսվում է համագործակցություն և որտեղ վերջանում է, և ինչ հնարավոր է անել իրար հետ։ Հայաստանում կար, այսինքն 90-ականների առաջին կեսին տարածվեց այն մտայնությունը, որ Սփյուռքը դիտվում է պետական քաղաքականության տեսակետից, առավելապես դիտվում է, այսպես ասենք, կթուկով որպես, այսինքն միայն Հայաստան ֆինանսական հատկացումներ, ներդրումներ եւ օգնություն ուղարկելու սուբյեկտ որպես։ Արդյոք տարիների ընթացքում այդ ընկալումը փոխվեց, եւ արդյոք Սփյուռքի դերակատարումը փոխվեց այդ առումով, եւ Սփյուռքը որպես արժեքների աղբյուր, որպես նոր արժեքների, նոր մտածողության աղբյուր Հայաստանում արդյոք սկսեց հասկացվել հենց այդպես ավելի շատ։ Ես չեմ ասել, որ Սփյուռքի, ասենք, ներդրումը կամ ներկայությունը կամ որպես քաղաքապարներու եւ արժեքների ներդրում որպես, բայց ավելի ճիշտ է Սփյուռքահայերի, որոնք դեղափոխված են եւ հաստատված են Հայաստանի մեջ, այդ ցեբով է, որ ներդրում եղած է, բայց ասա արդեն կարելի չէ նշել կամ կարելի չէ սահմանել Սփյուռքյան գառույցային կամ գազմագերպված որպես process, այլ ավելի անհատական process, որ ժամանակի ընթացքին ավելանալով քանակային իմաստով նաեւ իրենց մտածելակերպ, իրենց արժեքներ եւ այլն փերած են Հայաստան։ Ինչ կվերապերի առաջի գետին կամ առաջի նշումին, թե Սփյուռքը նկատված է որպես կթանգով, այդ իմ կարծիքով միանշանակ, բայց ոչ այդ մանավանդ առաջին դարիներին, որովհետև այնպես սուկատիպեցա, որ Հայաստանի անկախացումը նաև զուգատիպեցա երկրաշարժի, բայց նաև օրինակի համար Ղարաբաղի, ասենք, ազատագրման կամ Ղարաբաղի հիմնահարցի սկսման շրջանին, որ դարբեր կառույցներ կամ դարբեր սփյուռքյան քաոտներ, դարբեր ձևով ներդրումներ ունեցան, օրինակ Լիբանանի մեջ 1988-ին, երբ պատերազմը նոր կվերջանար, որտեղ նաև փորձեցին օժանդակություններ բերել, օժանդակել Հայաստանի երկրաշարժի զոհերին, կամ թեգուզ օրինակ համ Լիբանանի պես տեղը, որ Սփյուռքը որպես արդեն ռազմականացված հասարակություն 15-20 տարիներու մոտավորապես 18 տարիներու քաղաքացիական պատերազմի, Սփյուռքը նաև գրցավ կորձոն ներդրում ունենալ որպես մարդական, ասենք, ներկայություն Ղարաբաղի հիմնահարցին կամ Ղարաբաղի պայքարի պատերազմի մեջ։
Այս հարցով այդ շատ կարևոր է, որ նայել, որ նոր են գուկային հարցի, որ տարբեր սփյուռքներ ինչպիսի մոտեցում ունեցած են, կամ տարբեր համայնքներ, սփյուռքյան համայնքներ։ Ես իհարկե, որ սփյուռքներ գսեմ, ինքնին անախրոնիկ է, այն իմաստով, որ սփյուռքը արդեն հոգնագի է, բայց սփյուռքներ շեշտելու համար, որ կան մեկի ավելի տարբեր մոտեցումներ։ Ինչ կվերաբերի գթանգովի գաղափարին, այդ ավելի օրինակի համար արևմտյան, մանավանդ ամերիկայի, ասենք, ամերիկյան համայնքի, ասենք, ներդրումներ, հերավորության պատճառով իմ կարծիքովս, եւ այդ ոնց որ ավելի իրենց ներդրում ունենալու կողունակություն ունենային, ասելով օրինակի համար քյուղ նորոգելով կամ դպրոց վերանորոգելով եւ այլն, բայց փաստորեն իմ կարծիքով ստացող 5-6 տարիներու ընթացքին արդեն այդ հարաբերությունը փոխված է։ Այլևս Սփյուռքը այն գթանգովը կամ այն եկամուտի աղբյուրը չէ, այն ինչ որ է ժամ առաջ, հիմա արդեն գա ավելի այսպես կոնե Սփյուռքի մեջ, այսպես կոնե ներքին Սփյուռքի Ռուսաստանի հայության համայնքի, ասենք, ներդրումը, կամ այն հայաստանցիները, որոնք մեկնած են եւ կազմած են նոր Սփյուռք տարբեր երկիրներու մեջ, եւ իրենց ներդրումը նյութականորեն, բայց իմ կարծիքով ստակավին կպակսի շատ մեծ պակասը գա, այդպես ասած, ինչպես ասիք, արժեքներու եւ քաղաքապարներու, ասենք, ներդրմանը եւ փոխանցմանը։ Օրինակ, ինչ արժեքների, ինչ գաղափարների պակաս կա եւ ինչ նոր մոտեցումների պակաս կա, որ Սփյուռք-Հայաստան հարաբերությունը էլ ավելի կխթանի եւ նոր փուլի կբերի, նոր որակի կբերի։ Քիչմն նորեն համեմատական է, իհարկե չեմ մնացել, աբսոլյուտ չեմ մնացել բացարձակորեն այդ արժեքները կան Սփյուռքի մեջ, բայց այնինչ որ պիտի նշեմ, համեմատականորեն Հայաստանի հետ պատահում։ Հանդուրժողականություն, օրինակի համար, հանդուրժողականություն այլ մշակույթների հետ, կամ այլ մշակույթներու հանդեպ, ամենաբարձրանալի կոնկրետ հանդուրժողություն, այո, այն իմաստով, որ եւ նորմալ է, այս ոչ մենք այն իմաստ չեմ ուզերսել, որ այն այլամերժեն Հայաստանի մեջ, բայց ընդհանրապես, որ եթե Հայաստանը միատար համայնք է կամ միատար ազգ է, այդ հասկացողությունը չկա, թե ինչ ասել է այլ ազգերու կամ այլ մշակույթներու հետ շփվել եւ գործել։ Օրինակի համար, եթե այս ավելի կշեշտվի, օրինակ մերձավոր արևելյան քաղաքներու մեջ, որովհետեւ ինչպես ասել է արևմտյան քաղաքներու մեջ, ամերիկայի կամ ֆրանսիայի, թեգուզ օնդեայի քաղաքը երբեք ինքներեն օդար չես կար, կարծեմ կրոնական ոնց որ կոմպոնենտ է գա, բաղադրիչ մասը գա, բայց նաեւ արևմուտքը նայելու որպես ավելի բարձր, ավելի զարգացած, ասենք, քաղաքագիտություն։ Բայց օրինակ մերձավոր արևելյան քաղաքներու մեջ, Լիբանան, Սիրիա, Իրանի մեջ, որ կամ թեգուզ Իրաքի մեջ մինչև որոշ ժամանակ, երբ կշփվեր հայկական համայնքը իր շտաբադի հետ, ոչ հայկական, ոչ քրիստոնեական, արդեն գար որոշ ցապով հասկացողություն, որ ինչ ասել է այլ մշակույթ ունենալ։ Ատկյանտին իմ կարծիքովս նորեն համեմատականորեն ասեմ, այս չի բացարել, որ Սփյուռքի մեջ կային նաև ոչ հանդուրժողական դարեր, այդ միշտ գոյություն ունեցած է, բայց օրինակ այլ հարցով քաղաքական ակտիվիզմ, որպես քաղաքական ակտիվիզմ, եւ այս անցնող 10 տարիներու ընթացքին Հայաստանի մեջ, մանավանդ անցնող 4 տարիներու ընթացքին Հայաստանի մեջ շատ ավելի զարգացած է քաղաքական ակտիվիզմը, բայց օրինակ Սփյուռքը շատ ավելի մեծ փորձառություն ունի, թեգուզ տարբեր դեսանգին է, արևմուտքի մեջ ինչպես ցանոթենք, օրինակ լոբինգական աշխատանքներու, որ ինչպես կարելի է կառավարության կամ պետության հետ քո քաղաքապարը վաճարես, ասես ասած շուկայական իմաստով։ Սփյուռքը այդ փորձով կիսվի Հայաստանի հետ, Հայաստանի քաղաքացիական շրջանակներին։ Իհարկե։ Իսկ մյուս կողմից իմ կարծիքով շատ կարևոր է Սփյուռքեն ստանալ, Սփյուռքը ստանալու Հայաստանեն, որ թեգուզ ես կոնե անսաբես կսկամ այդ պակասը Հայաստանի մեջ, կա բայց այդ գորիզը, կա այդ միջուկը, ասես ասած, քաղաքացիական պատկանելիության, որ ինչ ասել է լալ քաղաքացի երկրիմը, որ նաև քո ազգը դե, կամ քո ազգային, ազգ քաղաքացի լալու քաղաքապարը, որ Սփյուռքի համար գրեթե իմ կարծիքով շատ խորտ կամ շատ խոդոր, շատ անզանոթ քաղաքապարի, որը երբեք չեն ունեցած այդ փորձառությունը։ Համազաս, դու խոսեցիր փոխադարձ հիասթափության որոշակի տարի մասին։ Արդյոք այդ հիասթափությունը չէր գալիս նաև նրանից, որ ճանաչելով իրար Սփյուռքը եւ Հայաստանը, զգացին հսկայական արժեքային եւ քաղաքակրթական տարբերություն, եւ դա որոշակի հիասթափություն բերեց միմյանցից։ Եվ արժեքային քաղաքակրթ եւ քաղաքակրթական տարբերություն կա, լեզվական տարբերություն կա, թեկուզ չունչին կամ աննշան տարբերություններ կային, եւ դրանից առաջ էլ երևի մարդիկ գիտեին, բայց Հայաստանում երևի ավելի մեծ պատկերացումներ կամ ակնկալիքներ ունեն Սփյուռքից, եւ մինչեւ հիմա էլ այդ պրոցեսը շարունակվում է ճանաչելու, հա, որքան խորը ու որքան բազմատար է Սփյուռք կոչված այդ երևույթը, որը ոչ միատար է, ինչպես արդեն նշեց, եւ ինքան ընդհանրապես փոխվում է։ Օրինակ այսօր Երևան փողոցներով քայլելուց կարող ենք տեսնել, որ եթե 10 տարի առաջ Սփյուռքը ասելով ավելի հավանական
մենք ստերեոտիպը կարելի է պատկերացնել արևմտահայերեն խոսող, այսօր ռուսերեն խոսող երիտասարդներին, ովքեր այցելում են տատիկին, պապիկին, այսինքն այդ ամեն ինչը փոփոխվում է։ Բայց նորից վերադառնալով նախորդ հարցին կապված Սփյուռքի ազդեցությունը Հայաստանի վրա և ինչու՞ այդ կթու կովի գաղափարը ինչու՞ միայն ֆինանսական աջակցությամբ։ Ֆինանսական աջակցությունը մի կողմ միայն եղել և առանձին դեպքերում, առանձին երկրներում կարևոր է նաև դիվանագիտական աջակցությունը, քաղաքական աջակցությունը, բայց դրա մեջ նաև կա օբյեկտիվորեն օրինաչափ է այդ իրավիճակը, քանի որ նույն արժեքների առումով Սփյուռքը իմ կարծիքով շատ բան չուներ կիսվել։ Սփյուռքը, եթե ժողովրդավարության մասին են խոսում, տոլերանտության մասին խոսք գնաց, լավ, որոշ համայնքներում ապրելով մարդիկ սովորել են տոլերանտ լինել, բայց Սփյուռքը որպես կարույց, ոչ թե անհատները, չեմ կարծում, որ կարող ենք նշել ինչ-որ շատ ժողովրդավարական, ներքին ժողովրդավարություն ունեցող Սփյուռքան կարույց։ Կներեք, եթե համացան եմ, ուզեմ ոստե մեկ այլ հարց ալ շեշտել այն է, որ Սփյուռքի մեջ թեգուս Սփյուռքյան քաղուտներ, որոնք կաբրին ժողովրդավար երկիներում մեջ, ժողովրդավարությունը չի գիրարգրվիր Սփյուռքյան, ասենք, համայնքներում մեջ։ Այսինքն այսօր թեգուս, եթե չեմ ուզեր Ամերիկան ասել, բայց օրինակ Ֆրանսիայի մեջ համայնքի մեջ, եթե Ֆրանսիայի քաղուտը կաբրի ժողովրդավար երկրի մեջ, այն գարուցները, որ գործեն Սփյուռքայի գարուցները, որ գործեն Ֆրանսիայի մեջ, չեն գիրարգեր կամ չունեն այդ ժողովրդավարական սկզբունքները իրեն համայնքային, ասենք, աշխատանքի մեջ։ Դա խնդիր է արդյոք Սփյուռքի համար, թե պայմանը, որպեսզի այդ հայապահպանության գործընթաց ասվածը ավելի արդյունավետ իրականացվի։ Շատ բարդ հարց է, այն իմաստով, որ կարելի չէ նկատել, կարելի չէ իմանալ, որն է ավելի, որ ինչ արդյունք կուտար, եթե այդ, ասենք, ոչ ժողովրդավար, ասենք, մեթոդները գիրարգվեր։ Չի բացառվի, որ հավանաբար գաբունի, բայց գրնարելալ, եթե ժողովրդավարության սկզբունք, ժողովրդավարական սկզբունքներով գարաբարված համայնքը լար, գրնալալ դարբեր ձևով զարգանար հայաբահբանումը, հայաբահբանման գաղափարը։ Բայց ես նորեն, այսինքն, գուզեմ գիսել համազասպի ներկայացած այն գաղափարը, որ կոնե այդ արժեքի մեջ, ժողովրդավարության արժեքի մեջ, չեմ կարծեր, որ Սփյուռքը ոչ մեկ ներդրում գրնա ունենալ։ Ի վերջո, այդ քաղաքացիության գաղափարը չի գա։ Եվ ոստե պատկանելության և դեր լալու գաղափարը չի գա։ Սփյուռքը այն համար Հայաստանը ոնց որ ռոմանտիկ գաղափար է, քաղաքացի չես տուն, 3000 կիլոմետր կամ 4000 կիլոմետր հեռու նստած տուն չես կարնար սկալ, որ այս իմն է, կրնաս ռոմանտիկ ձևով, սկայնական օրեն իման սկասած, սկայնական, սկացական եւ ասկայնական ձևով, բայց այն ռեալ իսկական, որ քաղաքացի ես եւ ոստեղ պետք է ունենաս այդ ներդրումը, չգա։ Լավ, միթե ֆինանսականից բացի այլ ավելի ֆունդամենտալ ներդրում Սփյուռքը չի կարող ունենալ Հայաստանի պետականության։ Կարող է ունենալ եւ ունենում է, եւ ֆինանսական առումով, եթե նայենք Սփյուռքը, նորից հստակեցնելու խնդիր կա, եթե ավանդական Սփյուռքի մասին ախոսքը, իր ֆինանսական աջակցությունը բավական սահմանափակ է եւ շատ ավելի, չի ասի շատ ավելի, որտեղ դրանք չափելի չեն, բայց քաղաքական դիվանագիտական աջակցության հետ զուգահեռ նաեւ պետք է նշել, որ այս 20 տարիների ընթացքում եւ նորից անհատական մակարդակում ասա հիմնական դրսերը, բազմաթիվ անհատներ կամ ժամանակավոր կամ մշտապես հաստատվել են Հայաստանում եւ իրենց հմտություններ գիտելիքներով փորձել են աջակցել Հայաստանին, չգիտեմ, երիտասարդներ են կրթվել, ամենատարբեր ձեռով դա դրսերում, հենց կենցաղային շուփումի մեջ արժեքներ փոխանցվել են ոշակի, բայց նորից դա անհատական մակարդակում է եւ նույն եթե ժողովրդավարության մասին ենք խոսում, ես ասում եմ, որ Հայաստանը շատ ավելի լավ հնարավորություններ ունի ինչ որ մի օր հասնելու այդ մշակույթին, քան Սփյուռքը առանց որպես ամբողջություն վերցրած իր ներսում, եւ դա ինչ որ առումով նաեւ Սփյուռքի տրամաբանության մասն է կազմում, որտեւ ինչ է Սփյուռքը, Սփյուռքը արտասահմանում միևնույն մշակութային էթնիկ ծագում ունեցող մարդկանց համար ստեղծված մեխանիզմ, որպեսզի իրենք հնարավորինս ինտեգրվեն, բայց դրանից զուգահեռ նաև պահեն իրենց ինքնությունը։ Եվ այս դեպքում պետք է համանափակվեն։ Եվ փորձը ցույց է տալիս այն անհատները, ովքեր նույն Սփյուռքի կառույցներում այլակարծություն են հայտնում, որպես կանոն շատ հաճախ հայտնում են համայնքից դուրս, համայնքային կառույցներից դուրս եւ համայնքային կյանքում էական դերակատարություն չեն խաղում։
Վերջին, այսինքն ոչ միայն վերջին, ընդհանրապես պետականության անկախության տարիների ընթացքում շատ քննարկվող հարցերից էր Սփյուռքի մասնակցությունը Հայաստանի քաղաքական կյանքին, մասնարապես ընտրության իրավունք, մասնարապես քաղաքական գործունեություն ծավալելու իրավունք, եւ այդ առումով կային օրենսդրական բացեր, որը կարծես թե փորձարվեց ինչ որ կերպ լրացնել երկխաղաղակացության մասին օրենքով։ Այդ օրենքի ընդունումից հետո թվում էր, ամենայն դեպս շատերին թվում էր, որ Հայաստանում պետք է, այսինքն Սփյուռքում Հայաստանի հանդեպ պետք է խանդավառության այդպես նոր ալիք առաջանա։ Կարծես թե այդ ալիքը չառաջացավ։ Ինչն է պատճառը ըստ ձեզ, ինչու Սփյուռքը այսպես ոգևորված չգնաց դեպի երկխաղաղակացություն։ Կարծում եմ դա մի ցուցանիշներից էր, որ դեռ իրար ճանաչում ենք, որովհետև եթե հույս ունենք, որ մեսով Սփյուռքը քաղաքացիություն ստանալու հնարավորության դեպքում ավելի ճկուն, հա, լինելու դեպքում միանգամից տեղափոխվելու են կամ դառնալու են քաղաքացի, ավելի ամուր կապերին ունենալու, դա ճիշտ չէ այդ ակնկալել, որովհետև 90-ականից սկսած արդեն մարդիկ կողմնորոշվել էին մեծ հաշվով, թե ով է կապված Հայաստանի ինչափով, ով է կապված հայկական ինքնությանը, բայց Հայաստանից դուրս էր դիտարկում, ով է իր հայրենիքը համարում Հայաստանը, ով է համարում, չգիտեմ, Արևմտյան Հայաստանը, ոչ անկախ Հայաստանը, բայց քաղաքական մասնակցության առումով ամենամեծ խնդիրն այն է, որ Հայաստանը դեռ չի գտել այն մոտեցումը, թե արդյոք սփյուռքահայը որևէ այլ ինչ տեսակով պետք է մասնակցի Հայաստանի քաղաքականությանը։ Տարվա սկզբին խոսք եղավ անգամ երկպալատ խորհրդարանի ստեղծման մասին, որի մանրամասները չհայտնեց Սփյուռքի նախարարը, բայց ըստ այն ինֆորմացիայի, որ ինքը տվեց, ենթադրում որ բոլոր Սփյուռքը ներկայացված լինելու հնարավորություն ունի, ինչը աբսուրդ է, որովհետև քաղաքացիության խնդիրը այստեղ առաջանում, որտեղ Սփյուռքի 1% ներ քաղաքացիություն չունի, հա, կախված է Սփյուռքը ոնց են քաշում, այդ թիվն էլ է խնդիր, բայց ասում եք այդքան քաղաքացի Սփյուռքայեր չեն գտնի, որ ներկայացնեն խորհրդանում եւ ստանանք ու մոտավորապես այն խորհրդանը, ինչը կա հիմա, պարզապես երկպալատանի, այսինքն գործադիր իշխանությանը լոյալ Սփյուռքի ինչ որ կոնտինգենտ կլինի։ Հարցը այն է, որ եթե գներես Համազաս, բայց հարցը այն է, որ երկու խոսինք Հայաստանի Սփյուռք հարաբերությունների մասին, թե գուզ ընդունելու կամ ոչ, Հայաստանը ունի ներկայացուցիչ, այն է պետությունը, կառավարությունը, ընդունելու կամ ոչ, այդ երկրորդ հարց, բայց այսօր եթե ասենք մենք Սփյուռք բարի ստեր նստենք խոսենք, ով կներկայացնի Սփյուռքը, չունենք այդ ոյը մեկը, հավանաբար մոտ ոչ նվազական 10-15 կազմակերպություն կամ գարույցներ, պիտի ասեմ, մենք խոսենք Սփյուռքի անունով։ Եվ այս հարցի մեջ, երբ խոսի օրինակ համար Հայաստանի Սփյուռք կապերը ավելի կոնկրետացնելու, լա այդ երկպալատյան, ասենք, թրուչամբ խորհրդարանը ստեղծել է, այլն ով պիտի ներկայացնի Սփյուռքը այս գործընթացի մեջ։ Կան անհատներ, որոնք կխոսին կամ կգարձեն, որ կխոսին, եթե ինչքան բարձր Սփյուռքի մեջ եւ իմ կարծիքով Հայաստանի մեջ, ով որ ավելի շատ բարձր կխոսի, կգարձեն, որ ավելի ճիշտ խոսողն է, բայց ոչ այդ անպայման այդպես է, բայց նորեն հարցը ու կա իմ կարծիքովս չհասկանալու, որ ինչ է սա Սփյուռք։ Իմ կարծիքովս մենք նորեն աս վերջին 2-3 տարիներ ընթացքում, երբ ունենք Սփյուռքյան նախարարություն, շատ ավելի քիչ աշխատանք տարված է Հայաստանյան Հայաստանի Սփյուռք հարաբերությունների մեջ, քան թե նախքան այդ։ Բացի ցեվականության նախարարության ստեղծումն ինքնին նշանակում է, որ կայմա, որ Սփյուռք հասկացությունը իրապես ընկալված չի եւ փորձ արվում առերևույթ ինչ որ մարմինների միջոցով ցույց տալ, որ կա հարաբերություն եւ կա փոխհմբռնում։ Իմ կարծիքով սա է, նախկինին օրինակի համար շատ կրնալ թեգուզ արտգործոս նախարարի Էյուչան Պորսպիրկա, այսինքն Սպիրկայից ակումուներ Վարդանոսկի նախորդ Վարդանոսկանը, արտգործոս նախարարությունը շատ ավելի գսպաղեր Հայաստանի Սփյուռք հարաբերություններով, Հայաստանի Սփյուռք խորհրդաժողովները որ ունենային, որ իմ կարծիքով շոեր ավելի քան թե իսկական Էյուչան փոխանցագություն փոխանցալից ոյ մեկ դեպք, բայց նաեւ ստեղծել այդ հարաբերությունը, հիմա թեգուզ մենք խոսենք կամ թերակնահատենք շոյի կամ ասենք ինչպես ասած ավելի մագերեսային հարաբերությունը, բայց այդ նաև առիթ կուտա, որպեսի իրար հետ շփելով կրնալալ 101 գաղափարներ, իսկապես խորը գաղափարներ զարգանան, բայց Սփյուռքի կարողականությունը կորցածելը իմ կարծիքով սնախ կենթարկել իսկապես Սփյուռքը հասկանալ, որ իրականությունը, որ Սփյուռքը ինքնին չի գիտեր, թե ինքը ինչ է, մանավանդ 20 տարի ինչ ասել է Սփյուռքը հայալալ այսօրվա դրությամբ, երբ Հայաստանի հարաբերություն կա, երբ ուն գրնաս քո երազած Հայաստանը նույնացնել իսկական Հայաստանի հետ։
Համազասպ, դու խոսեցիր այն մասին, որ եթե տարիներ առաջ արևմտահայերենով խոսող սփյուռքահայերն էին Երևանի փողոցներում ավելի շատ, հիմա կարելի է ռուսերենով խոսող լսել։ Այդ առումով մի գլոբալ, կարծես թե միտում կա, հա, որ արևմտյան սփյուռքը, արևմտա լեզու սփյուռքը աստիճանաբար ավելի քիչ ներգրավվածություն է ունենում տնտեսական ավելի խոշոր նախագծերին, և դա տեղը զիջում է արդեն ռուսաստանյան սփյուռքին, ռուսաստանի հայ խոշոր գործարար ներդրողներն են ավելի մեծ դերակատարում ստանձնում տնտեսությունում։ Կա այս միտումը արդյոք, որ Հայաստանը գնում է դեպի ավելի շատ ռուսաստանյան կամ այսպես ասենք այդ խորհրդային տարածքի սփյուռք, զուտ այն առումով, որ արժեքները ավելի ներդաշնակ են հենց այդ տարածքում գործող սփյուռքի հետ։ Ես չեմ ասել, ես չի ասի, թե այդպիսի միտում կա, որ արևմուտքի սփյուռքը հեռան, բայց իմ ասած ընդհանրեն է, որ եթե մենք սփյուռքահայի պատկերացումը, հա, ժողովրդի մոտ, մեծամասնության մոտ արևմտային խոսողներ, որտեղ սփյուռքը հետ է, բայց մենք հիմա ունենք արդեն նոր սփյուռք, որը ձևավորում է կայացած չի, կկայանա հարցը եւ այլն, բայց Ռուսաստանում ապրողների հսկայական զանգված, որոնք պոտենցիալ ունեն սփյուռք դառնալու, անկամ միգուցե չի կարելի սփյուռք անել, բայց ուզում ասեմ սփյուռքահայի հասկացումն է փոխվում, եւ Երևանում տարբեր տեսակի սփյուռքահայեր կարելի է տեսնել։ Ես կդժվանամ ասել, արդյոք արևմուտքի հայ համայնքները ավելի պակաս ներգրավում են ունենում, թե ավելի շատ, ես չեմ կարող դա չափել։ Ընդհանրապես կա, որտեվ ինչ որ դուք ասում եք, առանձին դեպքերի մասին են խոսքը, ասում չգիտեմ, մեկը հեռացավ, մեկը նոր նախաձեռնություն սկսեց, մեկին էլ ինչ սկզբունքով են չափում, հա, ծրագրեր կան, որ դադարում են, ծրագրեր կան, նոր թվով մարդիկ են բերում, դա շարունակական process է, եւ սփյուռքը շարունակում է բացահայտել Հայաստանը, Հայաստանը շարունակում է ճանաչել սփյուռքին, հասկանալ սփյուռքի, եւ հույս ունեմ, որ սփյուռքի նախարարությունը դրա համար էլ հենց ստեղծված է, որ հասկանալ սփյուռքի որ մասին, որ խմբերին ինչպես առավելագույնս կարող է վատ բառեմ ասել, բայց օգտագործել ինչի նպաստ Հայաստան։ Իսկ Հայաստանի իշխանության մոտ կա, նկատվում է արդյոք որոշակի մտավախություններ սփյուռքին Հայաստանի քաղաքական կյանքում ավելի լայն ներգրավվածության հնարավորություն տալու առումով, այն իմաստով, որ սփյուռքը կարող է ավելի քիչ կառավարելի լինել իշխանության համար։ Չեմ կարծում, որ այդպեսի խնդիր կա։ Ես նորից այդ միտքը ասացի, բոլոր այն սփյուռքահայերը, ում ինքնության կենտրոնում Հայաստանի պետություններ, կամ շատ ակտիվորեն ներգրավված են, կամ տեղափոխվել են Հայաստանում, կամ հերվից մասնակցում են այդ ամեն ինչին, հա, ունեցել ենք պաշտոնյաներ, բարձրագույն սփյուռքի ներկայացուցիչներ, այնպես չի, որ ավելի շատ հնարավորություն տրվի վաղը մենք ունենալու ենք մեծ հոս սփյուռքային քաղաքականության զբաղ, չէ, խոսքը իհարկե ոչ միայն քաղաքականության մասին է, այլ ակտիվ տնտեսության մասին, թեկուզ հասարակական գործունեության։ Բոլոր նրանք, ովքեր ուզում են մեծ հաշվով այդ հնարավորությունը ունեն զբաղվել, ու շատ առանձին դեպքեր կան, որ սփյուռքահայեր ինձ հայացների համար չեն խրախուսվում, թե Հայաստան մտնել, թե հնարավորություն չի տրվում ազատ գործունեություն, կամ ոչ թե հնարավորություն, այլ որոշակի խոչընդոտներ ստեղծվում են, նաև այդ ժամանակ արդեն հիշում ենք, որ կա ոչ միայն հայ լինելու գաղափար, նաև Հայաստանի քաղաքացի լինելու գաղափար, բայց հաճախ դրա մասին այլ դեպքում նաև մոռանում ենք քաղաքական նպատակարարությունից ելնելով։ Իմ կարծիքով սկանակային եւ որակային իմաստով մասնակցությունը սփյուռքահայերու Հայաստանի process-ի մեջ, հայաստանյան տարբեր ոլորտներում, այլ լա հասարակական, լա քաղաքական, լա տնտեսական, կարելի չէ սահմանել կամ կարելի չէ համեմատել, ասելով որ 5 տարի առաջ արդյոք ավելի շատ էր կամ ավելի քիչ էր, ո՞ւմ եմ սփյուռքի մասին որ խոսենք, հոստեղ կան երևույթներ, որ շատ հայեր կամ շատ սփյուռքահայեր, որոնք կմասնակցեին Հայաստանի տարբեր ոլորտներու process-ներու մեջ, տարբեր ընթացքներու մեջ, իրենց համար քաղաքացիություն ոչ մեկ իմաստ չունի, այն իմաստով իրենք տակավին կշարունակեն առանց երկհաղակացելու իրենց աշխատանքը տանել, իսկ անոնք, որոնք ստանան երկհաղակացություն կամ եթե գուզ տարբեր ոլորտներում մեջ չէին ներգրավված կամ չներգա չէին, հավանաբար մնալու են նորեն ոչ ակտիվ ներգայացում, եւ երկհաղակացության խաղապարը կամ սպիրկի նախարարության գազմելը կամ գազմավիլը իմ կարծիքով ճիշտ քայլեր են, որպես abstract, որպես այսպես ասած գաղափարներ, բայց իսկապես ինչպես կարելի է օգտագործել, եւ նույն նորենգուքան կան ուժագանության եւ կարողականության մասին, որ ինչ էլ է սպիրկի կարողականություն ունել, այս կարույցները երկհաղակացության կարույցը, սպիրկի նախաճան կարույցը ունեն կարողականություն, բայց ինչպես կարելի է օգտագործել, ինչպես կարելի է գտնել իր իսկական ուղղությունը, որը լավագույն ձեւը օգտագործել։ Ձեր կարծիքով հայկական աշխարհի գաղափարը կարողականության օգտագործման օպտիմալ տարբերակի օպտիմալ ռացիոնալ բանաձև է, թե ոչ։ Հայկական աշխարհը սելով, այսինքն
Ես նկատի ունեմ այն գաղափարը, որ մոտ 3 տարի առաջ էր ներկայացրեց վարչապետի Իրան Սարգսյանը, որը տարբեր ընկալումների արժանացավ։ Այդ գաղափարը օպտիմալ գաղափար, արդյոք ռացիոնալ է այդ գաղափարը, թե դա գեղեցիկ է, ասես ասենք ծրագիր կարող է լինել։ Ո՞վ է մեկ ռացիոնալ եւ ո՞վ է մեկ, ասենք, օկտագար, օկտաշատ ցերնակ պետք է ունենա իր դեսլագանը, պետք է ունենա իր վիժնը։ Եվ այդ կարծիքով, իմ կարծիքովս ընդհանրապես մեր հայկական իրականության մեջ, լա Հայաստանը, լա Սփյուռքը, մենք դեսլագան ունենք, բայց դեսլագանը շատ լավ դեսլագաններ ունենք, բայց երկուքը իրականացնելու կամ իրականացված, ասենք, կողմ ունենալու, երբեք չեն կրնար տեսլականին անտիներտալ, տեսլականի իրականացնելու պրոսեսի մասին խոսել։ Հայկական աշխար գաղափարի մասին ինքը հնարավոր է կյանքի կոչել այնքանով, որքան եթե նկատի ունենք այն, որ աշխարում կան տարբեր երկրներ, որտեղ կան տարբեր հայկական համայնքներ, եւ այդ համայնքների միջև կապը աշխուժացնելով հնարավոր է նոր շուկաներ ձեռք բերել, մասնագիտական կապեր հաստատել, եթե խոսքը սրա մասին է, եւ այդ մոդելը, որ նույն այդ ինքնին պատկանող տարբեր համայնքներ համագործակցում են եղել, եւ հայ ժողովուրդն էլ այդ դրա օրինակը ունի, միջնադարից սկսած առևտրական համայնքները, որ երկրից երկիր կարողացել են իրար հետ շփվել հենց նրա համար, որ միևնույն ինքնությունն է կիսը։ Բայց Հայաստանը ինչ դեր ունի դրա մեջ եւ այդ գաղափարի իրականացման համար ինչ իրական քայլեր են առնում, չեմ կարող պատասխանել։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, մեր ժամանակը սպառվեց, թեման ինչպես միշտ անսպառ է, քանի որ անսպառ են այս տարիների ընթացքում կուտակված խնդիրները։ Հետևեք դիսկուրսի հաջորդ թողարկումներին, որտեղ մենք կփորձենք անդրադառնալ թե այս, թե այլ ոլորտներին վերաբերող խնդիրներին։